Բարև ձեզ 168 TV եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ֆերմեր Հարություն Մնացականյանին։ Բարև ձեզ, պարոն Մնացականյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մնացականյան, դուք արտակարգ դրության հայտարարվելուց հետո բազմաթիվ խնդիրների մասին եք խոսում գյուղատնտեսության ոլորտում, մասնավորապես ծաղիկ աճեցնողների խնդիրների, խոզաբույծների եւ այլոց խնդիրների մասին։ Դրանց լուծման ուղղությամբ քայլեր արվեցին այդ ընթացքում թե ոչ։ Տեսեք, խոզաբուծության թեմայով ասեմ, ինչպես կանխատեսել էի, խոզի մեծածախ մթերման գինը իջավ մինչև 1500 դրամի սահմաններում, ինչ արդեն կրիտիկական կետին էր, այդ սահմաններին մնաց եւ արդեն որոշակի թույլատրեցին խստացումը, հիմա խոզի մսի գինը բարձրացել է արդեն 2000 դրամի սահմաններում եւ այլևս կարծես վտանգ չկա խոզաբուծական։ Այսինքն ինչ արվեց էլի։ Ճիշտն ասած, ինձ թվում է առաջինը, երբ սկսեց բեռնափոխադրումները դժվարանալ դեպի մեր երկիր, դրսից խոզի միս քիչ ներմուծվեց, ինչի շնորհիվ գինը իջավ հասավ կրիտիկականին եւ այդպես մնալով, երբ սկսեցին օբյեկտները բացվել, արդեն նորից սկսեց բարձրանալ եւ կարելի ասել խոզաբուծության հետ կապված այն ամենամեծ վնասները, որ կարող է լինել, տեղի չունեցավ բարեբախտաբար։ Չնայած կարող եմ ասել, որ Հայաստանում խոզի մսի գլխաքանակը բավականին պակասել է եւ հորդորեմ մեր գյուղացիներին հենց այսօրվանից, ովքեր ցանկություն ունեն, փորձեն զբաղվել խոզաբուծությամբ, թեկուզ 2, 3, 4 գլուխ, որովհետեւ այս գինը ներկայումս ինչ գին կա, որոշ չափով կբարձրանա եւ միջև տարվա վերջ այս գնային սեգմենտում կմնա, ինչը ձեռնտու է խոսպայելու համար։ Ծաղկաբույծների մասին ճիշտ ասած ոչ մի տեսակի ինֆորմացիա չունեմ, ինչով է պետությունը աջակցել, բայց գիտեմ, որ աջակցություն եղել է որոշակի տնտեսությունների։ Կառավարության ծրագրերը որքանով էին թիրախային, որքանով էին միտված ֆերմերների գյուղատնտեսությամբ զբաղվող մարդկանց աջակցությանը։ Տեսեք, 0% տոկոսադրույքով վարկերը ինքս ստացել եմ, ճիշտ ասած կարիք չունեի վարկ ստանալու, բայց երբ տեսա, որ ֆերմերները անդադ բողոքում են, ասում են իրենք դիմել են բանկերին, չեն ստացել, ես չեմ հասկանում բանկերը ինչ մեթոդով են աշխատում, ես 5-շաբթի օրը երեկոյան on-line հայտ ուղարկեցի 1 միլիոն դրամ անտոկոս վարկի համար, ուրբաթ առավոտ բանկի զանգահարեցին, ասացին եկեք ձեր գումարը ստացեք եւ ես եկա 1 միլիոն դրամ ստացա, բայց ունեմ բազմաթիվ ֆերմեր ընկերներ, որոնք ասում են առ այսօր չեն ստացել, ինձ թվում է նրանք վարկային վատ պատմություններ ունեն կամ սև ցուցակ ունեն։ Բայց դա կարող է օբյեկտիվ լինել, չէ՞, օրինակ մարդը վարկ է վերցնում, ենթադրենք ծիրանի աճեցման մեջ է ներդնում այդ գումարը եւ ցրտահարություն կամ չգիտեմ կարկուտ է լինում, բերքը ոչնչանում է եւ բնականաբար մարդը վարկային պատմությունը վատն է դառնում, այսինքն այս աջակցության ծրագրերը դրա համար արդեն դա 16 թվից արդեն այդ մտահղացումը կարելի ծրագրի մշակում, ապահովագրությունը եւ գյուղացիները նաեւ այդ խնդրից են այսպես ասած ձերբազատվում, եթե արդեն տեսեք այս տարի քիչ են եղել ապահովագրվողները, ինչը սպասել էր 750 տնտեսություն, ինձ թվում է եկող տարվանից արդեն կավելանան եւ այդ խնդիրներն էլ չի լինի, բայց մի կողմից էլ բանկերին էլ պետք է հասկանանք, ինչքան ծև ցուցակում հայտնված մարդիկ կան, որ նրանց ինչքան ուզում ես գումար տուր, նրանք վնասով են աշխատելու։ Գյուղատնտեսությունն էլ գիտության նման ինչքան գնում է, այնքան ավելի խորը մասնագիտացում է պահանջում, ավելի մրցակցային պայմանները ավելի են դժվարանում, ավելի են բարդանում եւ հայ տեղական ֆերմերները պարտադիր պետք է աշխատեն իրենց վրա, պետք է ուսումնասիրություն անեն։ Այստեղ նաեւ շատ մեծ է պետության դերը։ Տեսեք, խոսում ենք պետական աջակցության մասին, որ պետությունը անտոկոս վարկեր տա, օգնություն տա եւ այլն եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, դրանք անհրաժեշտ են, բայց բավարար չեն։ Բավարար լինելու համար պարտադիր պետությունը ամեն ինչ պետք է անի գյուղմթերքների ինքնարժեքի իջեցման համար։ Ամեն ինչ։ Ենթադրենք սերմնաբուծարանները սկսեն նորմալ աշխատել եւ նորմալ որակի եւ ցածր գնով սերմատակարարել եւ այնպիսի թիրախային ուղղություններ ընտրի, այնպիսի միջոցառումներ անի, որպիսի ֆերմերի մոտ տվյալ արտադրատեսակի ինքնարժեքը իջնի։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, մեր ֆերմերները միշտ խոսում են պետությունից օգնություն ստանալու մասին, միշտ սուբսիդիա են ուզում եւ այլն, տարբեր տիպի օգնության տարբեր տեսակներ են ուզում, բայց ոչ ոք չի բարձրանում, ասի խնդրում եմ ինձ դարձրեք մրցունակ։ Մեր ամենամեծ խնդիրն է, տեսեք ջերմատնային տնտեսությունները մեզ մոտ ինքնարժեքը բարձր է։
Եվ պետությունը առաջինը պետք է աշխատի ջերմատնային տնտեսություններում ինքնարժեքը իջեցման վրա։ Դա առաջինը տեսեք, մենք ունենք կենսաբանության ինստիտուտ, կենսաբանության ինստիտուտի հետ պետք է պայմանավորվեն սովորական իշամեղում, որը փոշոտում է կատարում ջերմատանը, մեր արտադրողները Հոլանդիայից բերում են, վաճառում են $100։ Մեզ մոտ հնարավոր է արտադրություն եւ հնարավոր է բավականին էժան։ Տեսեք $100 փոխարեն, եթե տեղական ֆերմերը այդ մի տուփ իշամեղուն գնի 10,000 դրամ, արդեն ինքնարժեքը կիշնի։ Նույնը սուբստրատի հետ կապված, սուբստրատը բերում են ենթադրենք Ինդոնեզիայից, միջև հասնում է ինչ-որ միավոր սուբստրատը 1000 դրամ է, բայց մեզ մոտ հնարավոր է արտադրել այդ սուբստրատը եւ ինքնարժեքը ստանալ 200-350 դրամ։ Եվ մեզ պետք է մեր գիտության միջոցով, մեր գիտնականների միջոցով, մասնագետների միջոցով աշխատանք տանել եւ իջացնել գյուղմթերքների ինքնարժեքը, որովհետեւ տեսեք Պարսկաստանում արդեն քանի որ մաքսային որոշ գյուղմթերք հետ կապված որոշ մաքսային դրույքաչափեր զրոյացվել են Ռուսաստանի հետ, Պարսկաստանը շատ լուրջ վտանգ է այսօր ներկայացնում Հայաստանի համար, որովհետև երբ նա սկսի խոշոր ջերմատնային տնտեսություններից իր արտանում կազմակերպել ռուսական շուկան, մենք մեկ էլ զգալու ենք, որ մենք մրցունակ չենք։ Մեր խոշոր ջերմոցատերերը նույնիսկ կարող է լուրջ խնդրի առջև կանգնեն, որովհետև իրենց մոտ, մեզ մոտ ինքնարժեքը բարձր է։ Այսինքն ունենք հնարավորություններ տարբեր գյուղատնտեսության ոլորտներ զարգացնելու համար, բայց չենք օգտագործում։ Ես ասել եմ, միշտ կասեմ, Հայաստանում գյուղատնտեսությունը փազլային վիճակում է։ Պետք է ուղղակի այդ փազլը ճիշտ հավաքել եւ դարձնել ժամացույցի նման աշխատող մեխանիզմ։ Ճիշտ արժեշղթան կազմակերպելու դեպքում մեր գյուղատնտեսությունը շատ մեծ թափով կսկսի զարգանալ։ Բայց այս խնդիրներով հանդերձ գյուղատնտեսության նախարարություն չունենք։ Հա, ես ուտ միշտ եմ ասել, որ ամենամեծ սխալն է գյուղատնտեսության նախարարություն փակելը։ Գյուղատնտեսության նախարարությունը պետք էր հետևողական, տեսեք, անասնապահության ոլորտում բերում ենք տոհմային անասուններ, ենթադրենք սիմենտալ սորտ։ Արցախի օրինակը ասեմ, Արցախը բերում է 50% սուբսիդավորում է տալիս է գյուղացին ի վիճակի չէ պահելու սիմենտալ սորտի կովերը, որովհետև սիմենտալ սորտի համար հասարակ բան ասեմ, Պիպոյան Դավիթի օրինակը բերեմ, ինքը առաջ մասնագիտությամբ անասնաբույժ է։ Մեր ֆերմաներից մեկը բերել է շատ մեծ քանակությամբ սորտային տավա անասուններ կովեր եւ նորմալ կաթ չեն ստանում ում տանում էին մարդիկ բազմատիպի փորձեր բազմապիսի կերի փոփոխություններ եւ այլն չեն ստանում Պիպոյան Դավիթին կանչեցին գնաց տեսավ ասաց ձեր տված կերամիավորի մեջ շաքարի քանակությունը ցածր է որի պատճառով կովի կաթնատվությունը ցածր է շաքարի նորման բարձրացրեք այսքան տոկոսով կովը կսկսի այսինքն անասնաբույժների խնդիր էլ ունենք անասնաբույծների էլ անասնաբույժերի էլ մենք միշտ ենք ունեցել մոտ 20 տարի մենք այդ խնդիրը ունենք մեզ մոտ անասնաբուժությունը երկրորդ կարգի մասնագիտություն է համարվում եւ այս տարի առաջի անգամ ես լսել եմ որ արտասահմանյան բուհերում անասնաբուժության ֆակուլտետում Հայաստանից ուսանող է գնացել սովորելու Մեզ մոտ մաքսիմում շուն բուժող բժիշկներ են, քանի որ արդեն շները նորաձև է բան, իսկ կովեր, ենթադրենք ոչխարներ բուժող բժիշկները աստիճանաբար պակասում են կամ մասնագիտական որակավորումն է շատ ցածր։ Իսկ մեր ֆերմերների, ասենք, ճնշող մեծամասնությունը գիտի, թե որ ուղղություններն են ավելի ձեռնտու, որ ուղղություններով զբաղվելն է ավելի շահավետ։ Տեսեք, մեր ֆերմերների մեծամասնությունը ապրում են, աշխատում են այսօրվա օրով։ Այսօր ինչ եղավ, եղավ։ Եվ եթե պետության այդ երկարաժամկետ ռազմավարություն մշակվի զարգացման հեռանկար եւ մենք հասկանանք որտեղից ուր պիտի գնանք, ավելի հեշտ կլինի։ Տեսեք, սխտորի օրինակը բերեմ, 2 տարի առաջ սխտորը 3000 դրամ էր խանութներում, ես ասում եմ, ախր սխտորի ինքնարժեքը ցածր է, Facebook-յան գրառումներով ես կոմենտում, մեկ էլ բոլոր ֆերմերները սկսեցին սխտորը աճեցնել։ Սխտորի գինը իջավ 400 ինքնարժեքի մոտ։ Հաջորդ տարի էլի մի բան է, Գրեչկայի օրինակը բազմաթիվ անգամ խոսել ենք, այստեղ եմ խոսել։ Տեսեք, այս տարի ֆերմերները որոշել են հնդկացորեն աճեցնել նորից։ Ես ասում ժողովուրդ, չէ, հա, հասկացանք, Ռուսաստան բերքը քիչ էր էժան էր, բայց եթե դուք այս տարի հնդկացորեն աճեցնեք, հնդկացորենից հնդկաձավար ստանալու process-ը Հայաստանում շատ բարդ եւ թանկ գործընթաց է։ Դուք ստանալու եք հնդկաձավար ու չեք կարողանալու իրացնել, քանի որ Ռուսաստանը հեսա
նոր բերքը ստանալուց հետո ավելի էժան գնով բերելու է, հետո դուք ճանապարհ եք փակելու, ասեք, գիտեք, ինչ կա մեր հնդկացորենը չի վաճառվում։ Այսինքն ինչ խնդիր ունենք։ Ուղղակի լսում են այդ բանին ինչ որ արտադրենք թանկա, մտածում են միշտ այդպես է լինելու։ Մտածում են միշտ այդպես։ Դրա համար մեզ մոտ գյուղատնտեսական արտադրությունը սրտի կարդիոգրամային ման է, կամ դեֆիցիտ է, կամ պրոֆիցիտ, դեֆիցիտ, պրոֆիցիտ, sense ուղիղ գծով չի գնում, որ ենթադրենք հաշվեն ընդհանուր երկրում պահանջարկը, ինչքան պահանջարկ կա, այդ պահանջարկի հիման վրա որտեղ ինչ։ Օրինակ տեսեք, մեր առևտրային բանկերն էլ կարող են դա կազմակերպել։ Երբ ֆակտորինգի համակարգը մտցնեն բանկեր եւ լոգիստիկ կենտրոններ լինեն, որոնք գյուղացիներից կմեթերեն ապրանք եւ կիրասեն ամբողջ առևտրային ցանցերով, չլինի Մեյմանդարի եւ Մալաթիայի շուկայի նման, չգիտեմ, անհասկանալի արևելյան, հին արևելյան շուկա, պահանջարկը ճիշտ հաշվելով, բանկերը վարկ տրամադրելուց ենթադրենք ասեն գյուղացուն այս տարի մենք այսքան վարունգի աճեցման համար կարող ենք ձեզ տալ։ Սրանից ավելի ով վարունգ աճեցնում, մենք իրենց վարունգի համար վարկ չենք տա, որովհետև բայց այս դեպքում բանկերն էլ չպետք է մասնագիտանան ուրեմն, այսինքն ունենանք մասնագիտացված գոնե 2 բանկ։ Ագբան ունի Ագբա ֆեդերացիա կոչվող ինչ որ ենթակառույց, որտեղ ինչ որ նման բան ուզում են անեն։ Արդեն շուկայի պահանջարկ են հաշվարկում, ինչը շատ լավ է եւ ինձ թվում է Ագբա ֆեդերացիան զարգանալով եւ առևտրային բանկերը նախարարության հետ, թեկուզ էկոնոմիկայի նախարարություն չկա, համագործակցելով կարող են ըստ թնջուկից դուրս գալ։ Եվ հստակ մենք ունենանք մեր արչեւ զոնավորումից հետո, զոնավորման մասին էլ եմ բազմաթիվ անգամ խոսել, այս տարի իմացել եմ, որ հոկտեմբերի վերջից իտալական ինչ-որ ընկերություն մեր երկիրը փորձելու է զոնավորում անի, զոնավորումից հետո արդեն հստակ պարզ կլինի, որտեղ ինչ աճեցնել, որ մաքսիմալ ցածր ինքնարժեք ստանալ, ինչ պրոդուկտները կարելի է աճեցնել, որտեղ կարելի է աճեցնել եւ ինչ կարելի է արտահանել միջազգային շուկայի համար, որ հայկական պրոդուկտներն են մրցունակ։ Պետության նախաձեռնությամբ է այդ իտալական ընկերությունը գոտիավորում։ Այո, որովհետեւ դա պետական պատվեր է ու պլյուս դրան դա ազգային անվտանգության։ Այսինքն աշխատանքներ գյուղատնտեսության ոլորտում տարվում են իրական, որովհետեւ բազմաթիվ ոլորտի դժգոհություններ կան։ Անընդհատ էկոնոմիկայի նախարարության հետ կապ եմ պահում։ Անընդհատ ես Խոջյան Արմանի հետ եմ շատ զանգում իրար հետ զրուցում ենք, ես եթե խնդիրներ եմ ունենում, այսինքն խնդիրներ եմ տեսնում, զանգում ասում ես խնդիրները կա Գաբրիելյան Տիգրանի հետ եմ խոսում, եթե ինչ-որ բան, որ պետք է նախարարի մակարդակով լինի, նախարարի հետ եմ հանդիպում, այդ կապը ես իրանց հետ լսում են եւ ընթացք տալիս են ձեր մտահոգությունը։ Ինձանից հասնում է ասել է, կլսեն, օրինակ զոնավորման հետ կապված 2 տարի ես անընդհատ խոսել եմ անցած տարի, այս տարի, նույնիսկ Պարսկաստանից մասնակիցներ եմ հրավիրել եւ նախարարություն ընդունեցին, պրեզենտացիան արեցին եւ դրանից հետո այս պանդեմիան, որ եղավ, ամեն ինչ ոնց որ կանգներ, հետո Խոջյանի հետ խոսացինք, Խոջյանը ասաց, որ իտալական ինչ որ գրանտ են շահել, որ Հայաստանում ամբողջ զոնավորումը, հողերի տնտեսաշխարհագրական զոնավորումը կատարվի։ Հիմա այս գալով նորից այս պանդեմիային որքանով դա խանգարեց գյուղատնտեսական աշխատանքներին, թե ոնց որ կազմակերպվում էին ամեն տարի, այդպես էլ կազմակերպվեցին։ Տեսեք, հատիկ անդեղենի առումով ասեմ, այս տարի ցանքերը, գարնանացան ցանքերը բավականին աճեցին, մարդիկ սկսեցին վախենալ սովի չմատնվելու համար եւ սկսեցին ահագին սերմ է ծախվել գարնանացանի։ Հենց այս պայդրությամբ հաճարը դեֆիցիտ է, սուր դեֆիցիտ ու ոչ մի տեղից հաճարի սերմ չեք կարող գնել։ Նույնը Արցախը գնեց, ահագին մարդ ցանեցին, նույնիսկ ոսպ Հրազդանում 20-25 հեկտար ոսպ ցանող եղել, ինչը շատ լավ է, Հայաստանում շուտվանից ոսպ չէին ցանում։ Սիսեռել է ցանվել, բայց այստեղ բայց կա, ես ամեն օր Աստված եմ կանչում, որ եղանակային պայմանները լավ լինի, ոչ ոք վնասով դուրս չգա։ Երբ օգուտով դուրս գան, այդ հետաքրքրությունների շրջանակը ավելի է ընդլայնվելու։ Եթե եղանակային պայմանները բարենպաստ չեղավ եւ սկսեցին կորուստներ ունենալ, եկող տարի ավելի քիչ է լինելու, քան նախորդ տարի։ Եղանակային պայմաններին գալով, որքանով այս տարվա եղանակային պայմանները նպաստավոր գյուղատնտեսությանը, որտեղ այս առումով էլ տարբեր կարծիքներ են։ Տեսեք, հատիկ անդեղենի համար շատ լավ է։ Պատկերացրեք գարնանացանի
90%-ից ավել կատարվել է Հայաստանում եւ գարնանացանից հետո մի հատ 10 օր հետո նորից 10 օր իրար հետևից անձրև եկավ եւ այս արևային լավ օրերը նպաստում են բույսի լավ աճին, բայց Կոտայքի մարզում գրեթե չկա ծիրան, ամբողջ ծիրանը ցրտահարվեց, խնձորը չի ցրտահարվել, աշտարակի շրջանում էլ է ծիրանը ցրտահարվել ու տեսնենք ինչքան կշարունակվի։ Նաև այս անձրևներից որոշ պտուղներ, ծառեր, պտղատու ծառեր, տարբեր տիպի քոսանման վարակներ են, վարակվել են ու դրանց բուժումներ ապետք, կարող է նաև որոշ պտուղներ ապրանքային տեսք չունենան, ինչը կդժվարացնի իրացումը, բայց ընդհանուր առմամբ նորմալ է։ Իսկ ռոռոկման խնդիր կունենանք, որովհետև ասում են, որ ջրամբարները այս անձրևների տեղումների հետևանքով լցվել են եւ պետք է որ չունենանք։ Անձրևների շնորհիվ ջրամբարները լցվել են, բայց մեր ամբողջ ռոռոկման համակարգը պետք է փոխվի, պետք է նորացվի։ Պետության, տեսեք, զոնավորման հետ զուգահեռ, որ ամենակարևոր գործոններից մեկն է, երկրորդը ռոռոկման համակարգն է։ Ամբողջ ռոռոկման համակարգը պետք է փոխվի, չգիտեմ քանի միլիոն կամ քանի միլիարդ դոլար է պետք, բայց մենք այսօր միջև 70% ջրի կորուստ ենք ունենում, ինչը անթույլատրելի է։ Երբ դա լինի, իսկ ջուրը այսօր մեծ հարստություն է։ Ինչքան մենք շատ ջուր ունենանք, այնքան մեր գյուղատնտեսության զարգացման հնարավորությունները ավելանալու են։ Մթերումների հետ կապված խնդիրներ ունենալու ենք, թե ոչ ձեր կարծիքով։ Մթերումների հետ կապված ասեմ, այս տարի Ռուսաստան արտահանելու հետ կապված որոշ տնտեսվարողներ խնդիրներ են ունենալու, որովհետև քանի որ նավթի գները իջել են եւ Ռուսաստանը սկսել է հարկային եկամուտների վրա ավելի մեծ ուշադրություն դարձնել, տեսեք, հիմա խոսելու եմ հանցագործության մասին, բայց Հայաստանում դա եղել է։ Ռուսաստանում գրանցում էին ընկերություն, նոր գրանցված ընկերություն, պատվեր էր տալի Հայաստանի պտուղ բանջարեղեն աճեցնող կամ վերավաճառող ընկերության, իրենք բեռները տեղափոխում են Ռուսաստան, վաճառում են ու այդ ընկերությունը փակում էր, ոչ ավելացրած արժեքի։ Այսինքն հայկական ընկերություններ գրանցվում են տեղ։ Ինչ որ մեկի անունով, կարող է ուզբեկի անունով գրանցեն, կարող է հայի անունով գրանցեն, ինչ որ մեկի անունով անում էին, արտահանում էին Ռուսաստան, բերքը վաճառում էին ու այդ ընկերությունը կորմ էր։ Ոչ սեփական տիրոջն էին գտնում, ոչ մեկին եւ ինչ հարկեր գոյանում էր, մասնավորապես ավելացած արժեքի հարկը ու չէր մուծում պետբյուջե Ռուսաստանը այդքան ուշադրություն չէր դարձնում։ Այս տարի ուշադրություն դարձնելու է։ Ու շատ տնտեսվարողներ, ովքեր փորձելու են անցած տարվա պես անել, կարող է հասնի իրենց մեքենաները Լարս ու Լարսում չթողեն նորս մտնի։ Տեսնեն նոր ընկերություն է, հավաճներ շնչող ընկերություն է ու չթողեն ընդհանրապես հայկական product։ Մարդիկ են լինելու այս միջադեպից հետո քաղաքական ենթատեքստ են տեսնելու, մարդիկ են լինելու ասել են վայ Ռուսաստանը հայերի դեմ ինչ որ պատժամիջոցներ է ուզում կիրառել, ոչ ուղակի եւ այլն, բայց եթե կոչս է մեր պտուղ բանջարեղեն արտահանողներին, այս տալ լինել ուշադիր նորմալ ընկերությունների հետ Ռուսաստանում պայմանագիր կնքել եւ նորմալ կազմակերպել։ Այլապես լարջ չեն եղել ում հետ են կնքում պայմանագիր։ Այս նույն պտուղ բանջարեղեն արտահանողը կարող է հենց ինքը Ռուսաստանում ինչ որ գրանցված մեկին բացեն, տես մի անգամ, երկու անգամ արտահանում անեն, այդ ՍՊ-ն թողեն այդպես մնա, ոչ հարկային է կարողանում գտնել, ոչ այդ ում անունով գրանցված է, ոչ բան։ Այդպես նաև Հայաստանը լավ ժամանակին մի քանի անգամ ներմուծվել, օրինակ ոսպ էր ներմուծում, պատկերացրեք 20% ավելացած արժեքի հարկը չի մուծում։ Ու մեր խոշոր փաթեթավորող արտադրողները մեկ էլ զարմացած նայում են, որ իրանցից էժան պիտի ոչ ոք չկարողանա ներմուծել, բերում են իրանցից, ընդհանրեն 20% ավելացած արժեքի հարկ չեն մուծել, 10% էժանով շուկայում վաճառում են։ Ու այդ խնդիրները կար։ Ռուսաստանում, քանի որ շատ մեծ շուկա էր, այդ խնդիրները չկա։ Հիմա լինելու է։ Մեր տնտեսվարողները պետք է այդ փաստին շատ ուշադիր լինեն, որ վաղը միսօր խնդրի առաջ չկանգնեն։ Իսկ այդպես նման մեխանիզմով բոլոր մթերքներն են արտահանվել, թե կային որոշակի։ Դե հիմնականը պտուղ բանջարեղեն, որովհետև դա սեզոնային է, մի քանի անգամ արտահանում են ու էլ չեն արտահանում, բայց եթե դու ստաբիլ ինչ-որ product ես արտահանում, չես կարող տենց անընդհատ Բացի այդ մտահոգություններ կա, որ իրացման խնդիր են ունենալ նաև այն առումով, որ մարդկանց գնողունակությունը ընկել է եւ օրինակ ծիրանի պահանջարկ չի լինելու, հետեւաբար պետք է մտածել Հայաստանում ինչ որ կերպ այդ ծիրանը իրացնելու վերաբերյալ։
մարդկանց գնողունակությունը այդքան չի ընկել էլի որ չկարողանա սննդամթերքի փող։ Եթե մարդու գնողունակությունը այնքան ընկած լինի որ սննդամթերքի գումար չկարողանալ տալ, ամբողջ երկիրը կկործանվի կամ հեղափոխություն կլինի։ Ռուսաստանը այդ չափով չի աղքատացել որ չկարողանա ծիրան առնել։ Այսինքն պահանջարկը կլինի շուկայում։ Կլինի, չի կարող չլինել։ Կամ Հայաստանում մի ամիս ու կես պանդեմիա եղել, զգում եք այտենց խորը ճգնաժամային իրավիճակ։ Ես դեռ նոր կզգանք երևի։ Ինձ թվում է չի երևալու։ Տենց մեծ մասշտաբային ձևով չենք զգալու։ Բայց բազմաթիվ այսպես սոցիալական խնդիրներ ունեցող մարդիկ ահազանգում են, որ նույնիսկ հացի փող չունեն, քանի որ օրինակ օրավարձով էին աշխատում բայց դա մասշտաբային չի։ Այնքան մասշտաբային չի, որպեսզի մարդ չկարողանա ծիրան առնել կամ, ինչ ասեմ, խնձոր առնել կամ լոլիկ առնել։ Այդ աշճան չի, դա եթե հենց հասնի այդ աշճանի, կարելի ասել արդեն։ Իսկ հիմնական պահանջարկը ռուսական շուկայում որ մթերքների ուղղությամբ է ծիրան, հայկական, այո։ Հիմնականը Հայաստանից լոլիկ է արտահանվում, ծիրան է արտահանվում, դեղցել են արտահանում։ Մեր կանաչիները լավ պահանջարկ ունի ու տեսեք կանաչու հետ կապված հիմնականում օդային տրանսպորտով են տանում, տեղափոխում։ ԹԹՎ։ Հա, ԹԹՎ եւ ինքնարժեքի վրա այդքան մեծ տարբերություն չի տալիս ու ինձ թվում է, եթե մեզ մոտ կանաչու հետ արտադրության զարգ տան, ԱԳ-ն ռուսական շուկայում կարող ենք մատակարարել։ Իսկ ինչ ինձ վախեցնում է լոլիկի շուկան է, որովհետեւ տեսեք, հիշում եք, ես պանդեմիայի սկզբին ասացի, որ մեր եթե ռուբլու կուրսը 6.7-ի սահմաններից ցածր լինի, կարող է խնդիրներ ունենանք, լավ է 6.7-ի շեմին է, պլյուս ես վախենում եմ եկող տարի Պարսկաստանից, երբ Պարսկաստանը սկսեց իր խոշոր ջուրֆայի շրջանում շատ մեծ ջերմոցային տնտեսություններ են սարքում ու ասում են որ թուրքերն են սարքում, որպեսզի կարողանան այդ մաքսային բարիերը, այսպես ասած, արգելքը հաղթահարել Պարսկաստանում գրանցված օֆշորային ընկերությունում իրեն ջերմատանից ստացվող պամիդորի բերքը միանգամից մտցնան ռուսական շուկա։ Դե բայց մինչև այս ամեն ինչն էլ բազմաթիվ հայտարարություններ էին արվում առայն, որ թուրքական լոլիկը բերում են Հայաստան եւ հետո այստեղից արտանում են Ռուսաստան ներկայացնելով որպես հայկական։ Տեսեք, այդ ասեկոսեները միշտ եղել են, կամ որ թուրքական լոլիկը մտել է Հայաստան, Հայաստանից արտանում, բայց թեկուզ եթե այդպես եղել է, մենք շահել ենք, իհարկե մենք ենք շահել։ Մենք շահել ենք ու դրան զուգահեռ արդեն հայկական ծագման սերտիֆիկատ հանելու համար, ծագում հայկական ցույց տալու համար արագ սկսեցին Հայաստանում ջերմոցային տնտեսություններ հիմնել, որպեսզի ենթադրենք, օրինակ եմ ասում, հաշվենք այդպես եղել է։ Թուրքիայից մտել է եւ արտահանվել է։ Ջերմատնային տնտեսությունները բացեցին, աշճանաբար հայկական լոլիկը սկսեց գրավել թուրքականի դերը։ Եթե այդպես չանեին, մենք ընդհանրապես Ռուսաստանում լոլիկի շուկան կորցնելու էինք։ Հիմա այս արտակարգ դրության պայմաններում, այս ճգնաժամային պայմաններում ըստ էության ինչ քայլեր պետք է արվեն գյուղատնտեսության ոլորտում պետության կողմից։ Ամենառաջինը ասացի, պետք է մտածել գյուղմթերքների ինքնարժեքի իջեցման հետ կապվող աշխատանքների համար։ Բայց դա մի փոքր երկարաժամկետ գործընթաց է։ Կարճաժամկետել է եւ երկարաժամկետել է։ Նայած ինչ պրոդուկտի վրա է այսպես ասած պրոյեկտում ամենառաջինը դա է։ Զոնավորումն է, պարտադիր մեր հողային ռեսուրսների զոնավորումից հետո արդեն հնարավոր է հարթակ դարձնել եւ ճիշտ թիրախային աշխատանք տանել։ Երրորդը ֆերմերների հետ ճիշտ աշխատանքը։ Այսօր ֆերմերները, գյուղացին ֆերմեր եթե չդառավ, մենք չենք ունենալու ոչինչ, մենք չենք կարողանալու նորմալ գյուղացիական տնտեսություն հիմնել։ Այս տեսեք, օրինակ անասնաբուծությունից խոսամ, ասում ենք կաթը թանկ է։ Գյուղացիներն ասում են կաթը էժան են մթերում։ Այո։ Իսրայելում 30 կովից ցածր քանակ ունեցող ֆերմերային տնտեսությունը դատապարտված է կործանման, որովհետև արդեն ինքնարժեքը բայց ինչ անեն, միավորվեն այստեղ, մեզ մոտ պայմաններ չկան։ Կամ պիտի միավորվեն, անասնաբուծության մեջ մի քիչ հեշտ է միավորումը, հողագործության մեջ ոչ։
Իսկ աշխարհում հակառակն է։ Մեզ մոտ ինչի է այդպես, որովհետև մեր ռելիեֆը խիստ կտրտված է, նույն տարածաշրջանում մեկի հողը լավ դիրքում է, բերությունը ավելի բարձր է, մյուսինը վատ, եւ դրա համար կոոպերացիաներ չեն ստեղծվում։ Բայց անասնապահության մեջ հնարավոր է։ Ենթադրենք մի քանի գյուղացիներով իրար հետ վերցնեն, փոքր ֆերմա սարքեն, արդեն գիթի ապարատներն է հեշտ վերցնել եւ ենթադրենք ֆերմայի աշխատանքներն է հեշտ անել, խոտը մթերելն է ավելի հեշտ լինելու, իրար հետ տեխնիկա գնելը, արդեն ենթադրենք 2-3 կով ունեցողի համար այս տրակտորը շատ թանկ արժեք է, բայց եթե միավորվում են, միասին մեքենայացման գործընթացը ֆերմայի, ավտոմատացման գործընթացը ավելի հեշտ է լինում։ Իսկ անասնակերի խնդիր չունենք Հայաստանում։ Այդպես մեծ չի մեր խնդիրը, մենք ունենք շատ հարոտավայրեր, ալպիական մարգագետիններ եւ բայց ասում են ամռանը կներեք, ամռանը երաշտ է լինում, չորանում է, հասցրած չեն լինում հավաքել այդ ալպիական գոտիներում երաշտ չի ասնում, որովհետեւ բարձրադիր գոտիներ են, դա 1700-1800 մետրից բարձր տարածքներում են, յայլաներ լսած կլինեք, որ մարդիկ տանում են։ Երկրորդը դա մեծ խնդիր չի։ Օրինակ Պարսկաստանում բազմաթիվ ֆերմերային տնտեսություններ կան, որ հենց մսուրային վիճակով էլ պահում են, իրենք խոտը վերցնում են կամ գրանուլացնում են։ Հիմա բազմաթիվ տենց կեր ստեղծման աղբյուրներ կան։ Դա լուրջ խնդիր չի կեր։ Բայց խոզի կերի հետ կապված կա չէ։ Խոզի կերի հետ կապված տեսեք, հիմնականը ներմուծում են։ Հիմա հայերը անցել են խտացրած կերի, total bean, total pig եւ այլն։ Ինչը խոզի աճը արագացնում է, ենթադրենք առաջ 6 ամսում էին ստանում 40 կիլո, հիմա 4 ամսում են ստանում։ Ու Հայաստանում էլ է հնարավոր այդ արտադրությունը կազմակերպել։ Եվ Հայաստանում միշտ ասել եմ, պարտադիր պետք է խոզի միսը տեղական խոզի միսի իդենտիֆիկացնել։ Գյուղական միս, ֆերմերային միս ու գյուղացիներին չթողել, որ նրանք օգտվեն այդ խտացրած կերերից։ Եվ դա չի ազդի գնի վրա, բարձր կլինի եւ չեն գնի։ Ով ասեց, որ խոզի միսը 4000 դրամեր չեն գնում արդիկ։ Թող լինի տեղական ֆերմերային խոզի միս էժանը, հա թող լինի էժան, թող լինի թանկ։ Ենթադրենք լոլիկի, չերի լոլիկը թանկ է, սովորական big beef-ը էժան է, դուք չերի լոլիկ չեք առնում։ Իսկ եթե սենց համատարած է, տեսեք խոզի գինի իջավ 1500-1400 դրամ, գյուղացին մի կերպ կործանում իսպրծավ, այսպես ասած։ Չէ, ֆերմերային տնտեսությանը ձեռ է տալիս խոշոր, ենթադրենք մեկը մի ռեստորանատեր ունի ֆերմա, որտեղ էցեմ դիավելցուկը անվճար տալիս է իր խոզերին, կամ օղի թորող ընկերությունը այդ օղու փլուշ են ասում, այսպես ասած, այդ մնացորդը տալիս է խոզին, իր մոտ խոզի ինքնարժեքը 1100 դրամ է, գյուղացու վրա նստում է այդ խոզի միսը 1600-1500 դրամ։ Եվ դառնում է ոչ ձեռնտու ուղղություն։ Տեսեք, եթե խոզի միսը բարձրանում է, այդ ֆերմերային տնտեսությունը գերշահույթով է աշխատում, գյուղացուն փոքր շահույթով։ Խոզի միսը իջնում է, ֆերմերային տնտեսությունը էլի շահույթով է աշխատում, գյուղացին վնասով։ Իսկ եթե տարանջատեն, գյուղացիական խոզերը այդքան շատ չեն, ու ինձ թվում է գյուղացու խոզի գնորդը մեկ է լինելու է, որովհետև տեսեք, սովորական մաքուր կեր տված, էկոլոգիապես մաքուր խոզի մսի համոնել, նույնիսկ խորոված անելուց կամ տապակելուց մսի գույնից էլ է երևում։ Չգիտեմ, ես զգում եմ դա ուրիշ մարդիկ չգիտեմ ոնց։ Իսկ անասնաբուծության ոլորտում առհասարակ որ տեսակները պահել, որ ուղղությունները։ Խոզաբուծություն անասնապահության մեջ Հայաստանում լոտոյի նման է կարելի ասել, որովհետև մենք չենք կարողանում հասնել այն ինքնարժեքին, որը գոյանում է Ռուսաստանի խոզաբուծության ժամանակ, այսպես ասած, խոզ պահելու կամ Բրազիլիայից, դրա համար Բրազիլիայից խոզի միսը ներմուծում են, այստեղ 1000-1100 դրամով ծախում են։ Դրա համար ուղղակի մենք շեշտը դնում ենք, որ հայկականը համով է մերը եւ այդպես վաճառվում է։ Իսկ տավարաբուծությունը, ոչխարաբուծության մեջ նման բան չկա։ Եվ ֆերմերային տավարաբուծությունը եւ գյուղացիական, այսպես ասած, տավարաբուծությունը գրեթե ինքնարժեքները հավասար են, նույնիսկ գյուղացիականը ավելի էժան է, քան որ խոշոր ֆերմա ունեցողների մոտ նրանք վարձու աշխատուժ են պահում, նրանք ավելի ասած արժեքի հարկ են մուծում եւ այլն,
գինը բարձրանում է, իսկ գյուղացիական տնտեսություններն չէ։ Եվ ամբողջ մերձավոր արևելքը ամեն տարի մսի դեֆիցիտը մեծանում է, օրինակ Պարսկաստանը տարեկան 24-25 միլիոն միջև ոչխար է ներմուծում։ Արաբական էմիրությունները վերում են մեզ մոտ թույլատրելի սահմանը, որ դրանից ավել չի կարելի պահել, 1.6-2 միլիոնի սահմաններն է ոչխարի գրխականը։ Բայց մեզ մոտ ոչխարաբուծության աջակցության ծրագրեր են կարծես իրականացվում, դա նպաստում է զարգացմանը։ Նպաստում է, հենց իմ ընկերներից մեկը Սևանում բերեց բարձրարժեք դորպեր տեսակի ոչխարներ, որոնց արուն միջև 140 կիլո հասնում է քաշը, պատկերացնում եք, սև գլխով սպիտակ ոչխարներ են, որոնց միսը մարմարային միս են ասում, այս բլեք անգուսի մսի նման եւ միջև 30-40 եվրո հասնում է մսի գինը, 208 հատ բերել է, արդեն մի քանի հատ ծնել են, մնացածին բեղնավորել են եւ արդյունքը կտեսնենք եւ այդ ամբողջ Այսինքն բավականին շահավետ ուղղություն է եւ վարչապետը ճիշտ էր ասում, որ ասում էր գնացեք ոչխար պահեք։ Ճիշտ էր ասում, բայց տեսեք, այստեղ երկրորդ մասը, մեր ոչխարի տեղական ոչխարի սորտը, այսպես ասած, դեգրադացված է։ Այնքան են ներցեղային խաչասերում արել կամ մոտ ազգակցական խաչասերում ոչխարի մսի որակը ընկել է։ Մեզ պետք է նաև մեր սելեկցիոն կայանները ոչխարի սորտը բարելավել կամ խաչասերել ուրիշ սորտերի տեղայնացնել եւ այլն։ Ըստ դրա արդեն ոչխարաբուծությունը ավելի արդյունավետ կդառնա, ավելի շահավետ, այսպես ասած մսի ինքնարժեքելի կլինի։ Հողի էրոզիայի վտանգ չկա, որովհետեւ դրա համար ես որ սկզբում ասացի միջև 1.6 ես այդ հողի էրոզիան հետը հաշվել է, դրանից հետո արդեն մենք հիմա մոտավորապես ինչքան ունենք։ Ըստ վիճակագրական տվյալների 2 տարի առաջվա 600,000 էր։ Իսկն բավականին եւ տնկարանների հետ կապված ինչ խնդիրներ ունենք, որովհետեւ բողոքները շատ են, որ տանում են բերք չի տալիս կամ հողները տնկարանների հետ կապված սա մեր երկրի ամենացավոտ թեմաներից մեկն է։ Ուրեմն մեր տնկարանային տնտեսությունները կարծես տարերայինորեն ձևավորված ինչ որ առևտրային կետեր լինել, որոնք ոչ վերահսկվել են այսքան ժամանակ, ոչ հիմա չգիտեմ, արդեն ուզում են սերտիֆիկացնել եւ այլն։ Պատկերացրեք, եթե տնկարանային տնտեսությունները չեն վերահսկվում, դու կարող ես այգի հիմնես, փորձես տնկիներ տանես, կեղծ ալրացող վարակված տնկիներ լինի, 7 տարի պահես ու ոչ մի արդյունք չստանաս։ Պատկերացրու ինչքան աշխատանք, ինչքան ջանք են թափում։ Մեր տնկարանային տնտեսությունները պարտադիր պիտի սերտիֆիկացիա ու խիստ վերահսկողության ենթարկվի։ Պլյուս դրան մենք Հայաստանում կարող ենք ունենալ տեղայնացված, մեր կլիմային հարմարված, շատ բարձրորակ տնկիներ, թե լարային տնկիներ, լարայինը դա որ երկրորդ տարվանից արդեն բերք են տալիս եւ լարերով են ամրացնում, որպեսզի չկոտրվի ծառը, ինտենսիվ, սուպեր ինտենսիվ տնկիներ եւ մեր ապագան դա է, մենք այս ավանդական մեթոդով ոչինչ չեն կարող անել։ Այսքան օրերս որ քննարկում կար Ծիրանի հետ կապված կառավարությունում ինտենսիվ թե ավանդական, Ավինյանն ասում էր, որ ինտենսիվն ավելի ձեռնտու է, դուք համակարծիք եք դրա հետ։ Ինտենսիվը ձեռնտու է, բայց տեղայնացված։ Ենթադրենք դու կարող ես Իտալիայից բերես ինտենսիվ տնկիներ, Անց ընկույզի օրինակ բազմաթիվ անգամներ եղել են, ընկույզի տնկիներ են բերել Հայաստանում, մեր կլիմային չի հարմարվել, ստրես է տվել եւ այդ ընկույզը ոչ նորմալ Հիմա Ծիրանի դեպքում էլ կարծեմ երկար փորձարկումներ չեն արվել, գուցե մարդը ինտենսիվ այգի է հիմնում եւ 3 տարի հետո էլ բերք չի տալիս։ Դա խնդրահարույց չէ, Տեսեք, Ղրեջան Տիգրանի չգիտեմ լսել եք թե չէ, մի քանի տարի առաջ ասում եմ Սևանի տարածաշրջանում հնարավոր է Ծիրանը աճեցնել, մարդիկ ասում են, ինչ ես խոսում, 2000 մետր ծովի մակարդակից բարձր ոնց կարելի է, բայց այսօր շորժայում արդեն Ծիրանի տնկիներ կան, Ծիրանի այգիներ կան, Ծիրան են ստանում։ Երբ մեր Հայաստանում ունենք շատ լավ ներուժ, նվիրյալ գիտնականներ, որոնք այսքան տարի կոպեկներով աշխատել են եւ իրենց խոսքը տեղ չի ասել։ Երբ սկսենք իրենց հետ աշխատել մեր նորմալ սելեկցիոն կայաններով, սերմնաբուծարաններով, մեր այդ գիտնականները, որոնց տարիք արդեն 60-70 հասնում է, նրանք այնպիսի առաջարկներ կարող են անել, այնպիսի լավ տնկիներ կարող են ստեղծել կամ տեղայնացնել կամ խաչասերելով նոր տեսակ ստանալ,
այնպիսի արդյունավետություն կապահովեն, որ բայց համայն հատկանիշները տարբեր չեն ինտենսիվ տնկիներից ստացվող պտուղի եւ ավանդականի գործն է, կարող է ստանալ այնպիսի ստացվող սորտ, որ մի քանի անգամ ավելի լավ լինի ավանդականի։ Մեր Հայաստանում ամեն ինչ ավանդական, մեր քինք ուղղակի սովոր է։ Մեր քիմքին սովորում մենք համարում ենք դա լավ է, դա այդպես չի։ Պարզապես նույն ծիրանի դեպքում ավանդական ծիրանի ծառը ենթադրենք 40-45 տարի կյանքի տևողություն ունի, բայց ինտենսիվի դեպքում դեռ չգիտենք։ Ինտենսիվի դեպքում թող շատ բերք դա, թող 10 տարի կյանք ունենա, ինչա խանգարում։ Մենք բերքատվության առումով ավանդականը զիջում է։ Ավանդականը թող հայկական շուկայի համար լինի, կարող ռուսական շուկայի համար պես պետք է հակառակ ավանդականը ասում են դրսում էլ մեծ պահանջարկ ունի, որովհետև համայն ակնհայտ տարբերություն կա։ Ինտենսիվ նույն ավանդական շալախից ստանալ։ Ինչ տարբերություն։ Մասնագետներն ասում են, որ կա համայն հսկայական տարբերություն։ Մասնագետները ոնց կարող են նույն արմատակալի վրա մեր սովորական ծիրանի ճյուղը պատվաստում ես, նույն շալախ ծիրանը ստանում ես ուղղակի ցածր բարձրությամբ հեշտ քաղող արագ շուտ բերք տվող։ Այսինքն կարող ենք անցնել ինտենսիվ։ Իհարկե։ Մենք պիտի անցնենք ինտենսիվ, ավանդականը պիտի մոռանանք։ Ավանդական ծիրանենիներով դու չես կարողանալու հակակարկտային ցանցեր քաշես։ Բաղը կարկուտը խփելու է, նորից ելնելու են բողոքեն, ասեն կարկուտը խփեց։ Բայց հակակարկտային ցանցեր քաշելն էլ չէ, բավականին թանկ հաճույք է եւ բազմաթիվ ֆերմերներ չունեն, չէ։ Տեսեք, բերեք մենք մեր երկրի ամենամեծ դժբախտություններից մեկը մենք միշտ մտածում ենք ճունևորի մասին։ Ճունևորը պետք է մտածի ունենալու մասին։ Ճունևորը պետք է ձգտի ամեն, որ մենք sense հետ գնանք, վայ, բայց մարդը չունի։ Բայց ճունևորները շատ են մեր երկրում։ Մի երկու հոգի ուրեմն կարող են իրենց թույլ տալ ցանցային։ Ճունևորների մոտ այդ մտածելակերպը պետք է փոխեն։ Ճունևորը ամեն կերպ պիտի ձգտի սովորելու, ձգտի փորձ ունենալու հաջողված մոդելը տեսնելու։ Բայց պետք է նաև աջակցել, չէ՞, մարդիկ գնահատում են, որ պետական աջակցություններ չկան։ Պետությունը դրա համար հակակարկտային ցանցերի համար տրամադրում է անտոկոս վարկեր կամ տարեկան 2% վարկեր։ Վաղը միսօր կարող է արդեն որ տեսնեն հակակարկտային ցանցերի վերջնական իրեն շատ լավ արդարացնում են եւ այլն, կարող է սկսի սուբսիդավորել 30%, 50%։ Հիմա պետության ընդհանրենք աջակցությունը 0% կամ 2% տարեկան սուբսիդավորման վարկերն են, թող սկսեն դրանից։ Բայց մենք ոչ թե մենք պետք է մտածենք ճունևորի մասին, ճունևորը պետք է մտածի հասնի ունևորին կամ ոչ թե ունևորին, այլ հասնի մասնագետին։ Երբ որ մենք սենց անդադ կարճած մնում ենք հնից, կարճած մնում ենք, մենք այս խելահեղ զարգացող գիտության դարում մենք չենք կարող արդյունք ստանալ։ Չենք կարող, մենք չենք կարող մրցունակ լինել։ Այսօր շուկայական տնտեսությունը նույն ջունգլիների օրենքն է, նույն գիշատիչ տնտեսությունն է։ Մենք պիտի ունենանք մրցունակ տնտեսություն։ Դու չունևորես, ուրեմն դու գյուղատնտեսությամբ զբաղվի, դու գնա դարձի վարձո աշխատող։ Դու պետք չի, դու եթե զբաղվում ես գյուղատնտեսությամբ, չունևորը ենթադրենք փոքր հողատարածք ունի, մշակում է, փորձում է բերքը վաճառել։ Ուրիշ բան անի։ Թող ուրիշ, եթե ինքը մինուսով է աշխատում, անընդհատ վնաս է կրում, անընդհատ վարկա վերցնում ընկերմասեր ցուցակ, թող ինքը գնա վարձու աշխատող դառնա։ Պարտադիր չի որ բոլորը դառնան բիզնեսմեն։ Պարտադիր չի բոլորը դառնան ֆերմեր, բայց ովքեր որ դառնում են ֆերմեր, պետք է այնպիսի ֆերմեր լինեն, որ մրցունակ լինեն, որ կարողանանք դուրս գալ մրցակցային շուկա, որպեսզի կարողանանք մեր արտահանումը կազմակերպենք։ Ախր ծիծաղալու է Իսրայելի պես երկիրը անապատում ինքը գազարի արտահանման առաջատարը, մեր մոտ գյուղացիները գազար չեն կարողանում աճացնել կամ աճացնում են չեն կարողանում վաճառել։ Դե որովհետև դուք էլ եք մեծ զրույցում ասել, որ պահում են, որ թանկը լինի, հետո վաճառեն եւ կանգնում են խնդրի առաջ։ Հա, կամ ապրանքային տեսքը, նորմալ ապրանքային տեսք չեն կարողանում ստանալ, նորմալ սերմեր չեն կարողանում։ Շուկան չի սպասում, որ թույլը, շուկան երբեք թույլի չի ձեռ մեկնում։ Թույլը պետք է հասնի շուկային, շուկայից օգտվի։ Եթե մենք այս մեթոդաբանությամբ, այս մտածելակերպով շարունակեցինք, մենք էլի մնալու ենք sense խեղճ կամ ամենամեծ աբսուրդը, ասում են, սահմանները փակեք, որ մեր վարունգը թանկ ծախենք հայերի վրա, թուրքական վարունգը չմտնի։ Ոչ մի ջերմոցատեր չի ասում, պետություն, խնդրում եմ ինձ օգնի, մի բան արա, ես իմ վարունգի ինքնարժեքը իջացնեմ բանից, թուրքականից ցածր։ Չէ, սահմանը փակեք, որ այս վարունգը հայերի վրա ծախեմ 2000 դրամով։ Թուրքականից 700 չմտնի։ Ոչ մեկ չի մտածում, լավ, ինչի է հոլանդական վարունգի ինքնարժեքը ենթադրենք 300 դրամ, մենք 700 դրամ։ Ինչն ենք սխալ անում։ Պետությանը
Սխմի ասի դու էլ նենց արա, ես պատրաստ եմ առնեմ լավ սերմացու, որը շատ բերք է տալի կամ լավ սացիլ, կամ իմ ջերմոցային տնտեսության պայմանները այնպես արա, դու հաշվարկ արա քո ինժեներներին բեր, ուրեմն մեր ջերմոցները սխալ հաշվարկով ենք սարքում։ Ինչի՞ պետք է մեր արևային օրերի քանակը շատ լինի, մեր կլիման ավելի բարենպաստ լինի Հոլանդիայից, մեր հողերը ավելի լավ լինեն, ջրի խնդիր չունենանք ու մեր ինքնարժեքը ավելի ցածր լինի, քան Հոլանդիային։ Կասեն սերմի խնդիրն է, վատ որակի սերմ։ Ուրեմն պետություն դու քո գիտնականներին փող վճարի, քո մասնագետներին փող վճարի, նորմալ սերմ ստացեք։ Ես ուզում եմ, որ իմ սերմից ստացած վարունգի ինքնարժեքը լինի 300 դրամ, ոչ թե պետություն սահմանը փակի, որ ես 2000-ով ծախեմ։ Երբ որ սահմանը փակում է պետությունը ինքը 2000-ով է ծախում, հերիք չի տեղական շուկան է լճանում։ Լավ, մեղրի օրինակը ասեմ։ Այսօր մեղրի արտադրությունը սեն շղթայական վատ վիճակով գնալով հանգեցրել է նրան, որ հերիք չի Հայաստանում մեղրի սպառումն է շատ պակասել, շատ։ Մի բնակչի հաշվով 1 գրամ օրական, 1 գրամ էլ չի լինում։ Ինչի հետևանքով մեղվաբույսների քանակը պակասել է։ Բայց նաև մեղվի գլխաքանակի անկում ունենք։ Մեղվի գլխաքանակի անկումը մեղվաբույսների կրճատման հետևանքով է։ Արմավիրի մարզում լաբորատոր փորձաքննություններ էին արել, բարձելու համար ինչից էր եւ ասացին, որ այնտեղ արվույթների արտերն են սրսկել, գուցե մեղուները։ Լավ, Արմավիրի մարզում ամբողջ Հայաստանը։ Ասում են նաև այսօր Հայաստանում բջջային օպերատորների այդ կայանների աբսուրդ է, էլի խնդրում եմ, տենց միֆերի մի հավատացեք, բջջային օպերատոր, այն որ ասում արտը խախուտ է, մահանենք արկուտ է, հիմա նույնը։ Տեսեք, մեղրը Հայաստանում վաճառում է 4000 դրամ։ Մեղրի ինքնարժեքը Եթե տեսեք, էլի պետությունը գնացել է մեղվապահի հետևից, ոչ թե մեղվապահն է գնացել շուկայի հետևից, փորձել մրցունակ լինել։ Անընդհատ դեգրադացվելով մեղրի ինքնարժեքը իրականում պետք է լինի 800, 900, 700 դրամ։ Մեզ մոտ չգիտեմ քանից է, գուցեև 1000, 1100 ու մեղրը վաճառվում է 3-4000 դրամ։ Մեղվապահը սովոր է, որ տարեկան ինքը պետք է վաճառի 50 կիլո մեղր 4000 դրամով, վերջ։ Ինքը կանգնել է։ Ինքը չի մտածում արտահանման մասին, որովհետև արդեն միջազգային շուկայում մեղրի միջազգային գինը ընդհանրենք 1500 դրամ է։ Հենա Հայաստանում ծախում է 4000-ով, մեկին 4 օգուտ է անում, բայց քիչ է վաճառում։ Մեղրել ներկրել այս դեպքում։ Մեղր միշտ էլ ներկրվել է, շատ մեծ քանակն է։ Նկատի որ այդքան այնքան քանակությամբ, որ իրենք պահանջարկը այստեղ այնքան նվազի հայկական մեղրի, որ գնանկում լինի ավտոմատ։ Հայաստանում ընդհանրապես բնակչության շրջանում մեղրի նկատմամբ պահանջարկը պակասել է նրանից, որ առաջինը թանկ է մեղրի գինը, երկրորդ ինչն էլ որ թանկ է, մեղրը կեղծում է։ Բոլորը գիտեն, շաքարավազտված մեղր, շաքարավազ։ Մարդը իրան ապահովագրելու համար, չխաբվելու համար ենթագիտակցորեն չի գնում մեղր։ Ինքը չի գնում մեղր, մեղրի սպառումը պակասում է, մեղվաբույսների քանակն էլ մեղվաբույսներն էլ իրենց փեթակների քանակն են պակասացնում, չունենալով սպառման շուկաներ։ Ու գինը ավտոմատ բարձրացնում են, որպեսզի իրան շահույթը մնան։ Ու ունենք լճացած, ճահճացած մեղրի շուկա, չսպառվող։ Բայց եթե մեղրի ինքնարժեքի վրա աշխատեին ու մեղվաբույսներին չթողեին շաքարավազ խառնեին ու ենթադրենք պետությունը սկսեր գարանտիա երաշխիքներ տրամադրել լաբորատոր ստուգումներից հետո ով ինչ եւ արդեն ես այսպեսի տարբերակ եմ տեսնում դիետոլոգների եւ այլն հեռուստաեթերով անդադ ցույց տային որ մեղրը ինչ օգտակար է մեղրը ինչ լավ է երեխաների հիշողությունը ավելացնում է մեղվի քանակը մեղրի արտադրությունը արդեն կարճ էր մեղուները շատանային փոշոտումը երկրում նորմալ կլիներ պտուղ բանջարեղենի արտադրությունը շատ կլիներ ու այս ամբողջ արժեշղթան այսպես սկսեր ամեն ինչ ընկնել իր տեղը բայց մենք այսօր չունենք դա Աշորայի արտադրությունն ասեմ, Հայաստանում աշորայ չի արտադրվում։ Ինչի՞ չի արտադրվում։ Աշորայի հաց ենք տեսնում շուկաներում, չէ՞։ Բայց պահանջարկը մեծ չի ընդհանրենք։ Պահանջարկը մեծ է, որտեղ աշորայի հացը կեղծվում է։ Հետքը ուսումնասիրություն արել, ողջել է, որ աշորայի հացը։ Դե բոլոր ոլորտներում են կեղծում ըստ էության։ Չէ, բայց ապրանքներ կա, տես, մեղրը, կեղծված մեղրը սպառող ենթագիտակցության վրա ազդում է։ Նույնը աշորայի հացը հետքը ուսումնասիրություն էր արել մի քանի տարի առաջ, ստուգել են բոլոր հացերը կեղծված են։ Հիմա այս տարի պետությունը արդեն պետք է տնի խիստ միջոցներով
արգելի է թացի արտադրությունը եւ մարդիկ ստիպված կսկսեն աշուրը արտադրել։ Այսպես թեմպես, եթե կեղծիքի վրա ուշադրություն չեք դարձնում, ոչ բան չեք անում, այդ կեղծիքը բերում է մի ամբողջ ոլորտի պարալիզացման։ Ինչը մեղրի շուկայում է, ինչը աշուրայի արտադրության մեջ է։ Ունենք այն, ինչ ունենք։ Նաեւ մյուս ոլորտներում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։